Ողջույն, Վիբեթ, Հայաստանի Պրեմիեր լիգայի խաղարկության աշնանային հատվածը մոտենում է ավարտին, կարելի է արդեն որոշակի եզրակացություններ անել։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան հանեց պայքարից Սևանին արդեն պաշտոնապես եւ մրցաշարային հուսակը այս պայդրությամբ ամբողջական տեսք ունի, այն առումով, որ մրցաշարը շարունակվում է 9 ակումբով։ Բոլոր թիմերը արդեն գիտեն, որքան միավոր կորցրին Սևանի հետ անցկացրած հանդիպումների պատճառով, ամենաշատը տուժեց թերևս Ուրարտուն, որից 4 միավոր հանեցին և Ուրարտուն դրա պատճառով նահանջեց մրցաշարային հուսակում։ 15-րդ տուրը նշանավորվեց դաշտի տերերի մեծ առավելությամբ, բոլոր 4 խաղերում տանտերերը առավելության ասան մրցակիցների նկատմամբ։ Ըստ հերթականության խաղերով անցնենք, Արատ Արմենիան 2 անպատասխան գնդակ ուղարկեց Սևանի դարպասը, նախ ասեմ, որ բոլոր խաղերում ինչ-որ հետաքրքիր փաստեր կան և դրանք եմ հիմնականում առանձնացրել։ Արատ Արմենիա Վան խաղը նշանավորվեց նրանով, որ 2 գնդակն էլ Արատ Արմենիան խփեց հանդիպման վերջնամասում և 2 գոլերն էլ մրցակցի դարպասն ուղարկեց Վիլֆրեդ Էզակվասին։ Ինչով է սա հետաքրքիր, Էզակվասին Վանի նախկին ֆուտբոլիստ է, այդ ակումբի կազմում նա 49 հանդիպում էր անցկացրել և դարձել 40 գոլի հեղինակ։ Հասկանալի է, որ շատ կարճ պատմություն ունեցող Վանը ունի, ուներ, ավելի ճիշտ ռմբարկու, ընդգծված ռմբարկու, 40 գնդակ Վանի կազմում, դա լավ ցուցանիշ է, բայց տեղափոխվեց Արատ Արմենիա և ճակատագրի հեգնանքով, կարելի ասել Վանի տեսանկյունից, նա դարձավ այդ ակումբի դահիճը 15-րդ տուրի խաղում։ Իհարկե կարող էր և չպարտվել Վանը, եթե չլիներ Գաբա Ջոսուեի կոպից սխալը, դրանից հետո Մայլսոն Լիման կատարեց գոլային փոխանցումը և 1 գնդակ էլ Կվասին խփեց արդեն ավելացված ժամանակում։ Արատ Արմենյան վերցրեց իր ծրագրված 3 միավորը և շարունակում է վստահորեն գլխավորել մրցաշարային հուսակը։ Եվս 1 հանդիպում, որն ավարտվեց 2-0 հաշվով, Փյունիկը և Ուրարտուն միմյանց հետ մրցեցին, ամենահին դիմակայություններից մեկը մեր ակումբային ֆուտբոլում, կարելի ասել երևանյան ամենահին դերբիներից մեկը, և այստեղ Փյունիկը Ուրարտուի նկատմամբ առավելության ասավ 2-0 հաշվով, ինչով նշանավորվեց այս հանդիպումը, որ Գևորգ Ղազարյանը խփեց իր 2-րդ գնդակը Փյունիկ վերադառնալուց հետո, Ղազարյանը ընդհանրապես քիչ է գոլխփում, բայց վնասվածքները շատ են հիմա նրան հետապնդում և այս գոլը միգուցե վստահություն կհաղորդի Հայաստանի հավաքականի, երևի արդեն ասենք նախկին ֆուտբոլիստին, ամենաուժեղ հայ ֆուտբոլիստերից մեկին, անկախության ընթացքում դա անվիճելի է և Գևորգ Ղազարյանը այս գոլով կարող է Փյունիկին նոր շունչ հաղորդել։ Փյունիկը շարունակում է հետապնդումը առաջատարի և բավականին լավ ընթացքի մեջ է և այս տեմպով շարունակելով Փյունիկը կարող է իրական պայքար մղել չեմպիոնության համար։ Բացի այդ 9-րդ գնդակը Գևորգ Ղազարյանը խփեց Ուրարտուին կամ նախկինում Բանանցին և այս դերբիում նա շարունակում է լինել լավագույն ռմբարկուն, այնպես որ Գևորգ Ղազարյանը գլխավոր գործող անձներ այդ հանդիպման։ Տուրի կենտրոնական հանդիպումը, այստեղ միմյանց հետ մրցեցին Ալաշկերտը և Արարատը, Ալաշկերտը կարող ենք ասել, որ աստիճանաբար ուշքի է գալիս, շատ արժեքավոր հաղթանակ, թե պետ նվազագույն հաշվով։ Այս խաղը նշանավորվեց ոչ այդքան Իսմայել Ֆոֆանա Բեկոյի խորամանկ գոլով, իսկապես պետք է խոստովանենք, որ նա շատ լավ կողմնորոշվեց, բայց ավելի այստեղ էական էր Հրայր Մկոյանի սխալը, փորձառու պաշտպանը չկարողացավ կողմնորոշվել և թույլ տվեց մրցակցին մոտ տարածությունից գրավել դարպասը։ Ալաշկերտը 11 հանդիպում է անցկացրել և ունի 15 միավոր, ինչու եմ սա նշում, Ալաշկերտը, եթե հիշում եք, խոսում էինք 1-2 տուր առաջ, որ գրեթե շանս չունի մրցանակային տեղ զբաղեցնելու և գավաթի խաղարկությունը միակույսն էր Եվրոգավաթային ուղեգիր նվաճելու, բայց հիմա մի փոքր այլ բան է նշմարվում, 2 հանդիպում 3-րդ տեղի թիմից, այսինքն Արարատից, Ալաշկերտը պակաս է անցկացրել, եթե կարողանա այդ 2 խաղերում հաղթել, շատ հավանական է, որ միանա մրցանակային տեղերի համար պայքարին։ Այլ հարց է, որ այդ 2 հանդիպումները բարդ մրցակիցների հետ են, Նոայի և Ուրարտուի հետ պետք է Ալաշկերտը խաղան, որում 2 հանդիպումն էլ անցկացնելու է մրցակցի դաշտում, եթե կարողանա այդ խաղերում 6 միավոր վաստակել, ապա իմ նշած պայքարը բավականին իրատեսական կլինի։ Շարժվենք առաջ, Նոան և Նորավանքը ավարտեցին տուրը, այստեղ Նորավանքը հաջող սկսեց, առաջ անցավ հաշվի մեջ, բայց Նոան գտավ իր մեջ ուժ և բեկեց հանդիպման ընթացքը, այստեղ էլ հանդիպման հերոսը Պետրոս Ավետիսյանն էր, որ աստիճանաբար վերադառնում է իր լավագույն մարզավիճակին, 2 արդյունավետ գործողությամբ Ավետիսյանը այս խաղում աչքի ընկավ, նախ Պավել Կիրիենկոյին կատարեց գոլային փոխանցում անկյունայինից, շատ շքեղ ստացվեց Կիրիենկոյի գոլը, հետո
11 մետրանոց իրացրեց Ավետիսյանը եւ հաղթանակ պարգևեց Նոային։ Այո, վերջին շրջանում գոլեր թերևս միայն 11 մետրանոցից է Ավետիսյանը խփում, բայց նրա դերակատարումը Նոայում ավելի ավելի ընդգծվում, ավելի մեծանում եւ չի բացառվում, որ արդեն հաջորդ հանդիպումների համար նա պատրաստ լինի վերադառնալ Հայաստանի ազգային հավաքական։ 15-րդ տուրի գլխավոր իրադարձությունները սրանք են այս պահին, երբ դուք դիտում եք այս հաղորդումը, ընդանում է արդեն 16-րդ տուրի մեկնարկային հանդիպումը, որում բավականին հետաքրքիր հանդիպում Ուրարտուն և Արարատ Արմենյան են միմյանց հետ մրցում, բայց 16-րդ տուրի մասին խոսենք արդեն ավելի ուշ։ Հիմա, այսպես ավարտելով մեր առաջնության թեման, ասեմ, որ պայքարը, եթե ոչ միավորներով, ապա խաղերով շատ թեժ է։ Մրցակիցները խաղամակարդակով գրեթե մոտ են միմյանց և ցանկացած խաղում ամեն ինչ կարելի է սպասել։ Սա միշտ առանձնացրել է մեր առաջնությունը և այս անգամ էլ բացառություն չէ, բայց միևնույն է, այս պայդրությամբ Արարատ Արմենիայի առաջատարությունը վճռորոշ է թվում։ Ինչ կլինի այս երկու տուրերում մինչև դադարը և ինչ կլինի առավել ևս դադարից հետո, մենք չենք կարող ասել, որովհետև հաճախ այդ մասին խոսում ենք ձմեռային մեծ դադարից հետո մեր ակումբներում շատ բան է փոխվում։ Սպասենք և կտեսնենք։ Հիմա մեր մյուս գլխավոր թեմայի մասին, ոսկե գնդակի մրցանակաբաշխությունը տեղի ունեցավ Փարիզում։ Մեսին շրջանցեց Ռոբերտ Լևանդովսկուն, Լե հարձակվողը երկրորդն էր, երրորդ տեղը գրավեց Ժորժինյոն, Իտալիայի հավաքականի բրազիլացին, Կարիմ Բենզեման չորրորդն էր, իսկ Կրիշտիանո Ռոնալդուն գրավեց միայն 6-րդ տեղը, Մոհամեդ Սալահը 7-րդն էր և առանձնացնեմ նաև Կիլիան Մբապեի 9-րդ հորիզոնականը, սրանք այն ֆուտբոլիստերն են, որոնք թերևս լավագույնն են 2021 թվականին, իսկ ինչ բում պայքարում եղավ, իհարկե մեծ քննարկման առիթ դարձավ։ Լիոնել Մեսին անարդար շատերի կարծիքով ստացավ իր 7-րդ ոսկե գնդակը, գրեթե բոլորը համացանցում քննարկում են այս թեման և կարելի ասել, կիսվել են կարծիքները, կարելի ասել, ավելի շատ են այն կարծիքները, որ պետք է մրցանակը ստանար Լևանդովսկին, ես ասեմ իմ կարծիքը։ Խոսքը գնում է 2021 թվականի աշխարհի լավագույն ֆուտբոլիստի կոչման մասին։ Նկատեք, ոչ թե 2020 թվականի կամ 2020-ի ու 21-ի համադրության։ Եթե 2020-ին ֆրանս ֆուտբոլը շնորհեր ոսկե գնդակ, միանշանակ Լևանդովսկին պետք է այդ մրցանակը ստանար։ Այստեղ երկու կարծիք լինել չէր կարող, Լևանդովսկին մեկ գլուխ առնվազն ավելի ուժեղ էր իր բոլոր մրցակիցներից, իր բոլոր գործընկերներից, եթե այսպես կարելի ասել, բայց 2021-ին նա ուներ մրցակից կամ մրցակիցներ, որոնք հավասարապես մի փոքր այս կողմ, մի փոքր այն կողմ հավակնում էին ոսկե գնդակին և ինչ է ստացվում, նորից քվեարկություն և նորից այդ քվեարկության արդյունքում Մեսին առաջ է անցնում Լևանդովսկուց։ Ինչու եմ քվեարկությունը նշում։ Տարբեր երկրների լրագրողներ իրենց ձայները տալիս են տարբեր ֆուտբոլիստների։ Սա ֆրանս ֆուտբոլի որոշումը չէ, ում տալ գնդակ։ Այսինքն, եթե կա քվեարկություն և այդ քվեարկության արդյունքում հաղթում է ֆուտբոլիստներից մեկը, ապա երևի թե դրա հետ պետք է համակերպվել։ Իսկ այն, որ Մեսին կարող է և ամենայն հավանականությամբ պետք է ստանա իր 7-րդ ոսկե գնդակը, թերևս պարզ դարձավ Ամերիկայի գավաթի խաղարկությունից հետո, որտեղ Արգենտինայի հավաքականը հաղթեց Մեսին իր առաջին տիտղոսը, լուրջ տիտղոսը նվաճեց իր հավաքականի կազմում, և ոչ միայն տիտղոս նվաճեց, նա այնտեղ դարձավ լավագույն խաղացող, լավագույն ռմբարկու, լավագույն ասիստենտ, թերևս այդ պահին շատերը խոսեցին և հասկացան, որ Մեսին գլխավոր հավակնորդն է։ Այո, Լևանդովսկին իր մակարդակը պահեց 2020-ի, շարունակում է գոլեր դրոշմել և դրանում իհարկե կասկած չկա, որ Լևանդովսկին նույնպես արժանի էր մրցանակի։ Անգամ Մեսին, երբ բեմում էր մրցանակով, ասաց, որ Լևանդովսկին պետք է ունենա ոսկե գնդակ, նա արժանի է դրան և ի դեպ, չգիտեմ, Մեսի խոսքերից հետո, թե հանրության ճնշումից հետո, ֆրանս ֆուտբոլի խմբագրությունը դիտարկում է հետին թվով Ռոբերտ Լևանդովսկուն 2020 թվականի ոսկե գնդակը շնորհելու տարբերակը, եթե այդպես լինի, իհարկե կլինի արդար։ Ընդհանրապես կար սպասելիք, որ կարծում եմ բոլորը այդ զգացողություն ունեցաք, երբ տեսակ երկու ոսկե գնդակ
բեմում դրված, մտածեցիք, որ մեկը 20 թվականի համար է Լևանդովսկուն կտան, իսկ 21-ը կտան Մեսին, բայց պարզվեց, որ առաջին անգամ շնորհելու են նաև կանանց այդ մասին. Երկար չեմ խոսի, որովհետև կանանց ֆուտբոլին, թեկուզ համաշխարհային ոչ բոլորն են այդքան ուշադիր հետևում և թեկնածուներին պարզապես լավ չեն ճանաչում, դրա համար արժանի էր, արժանի չէր, այստեղ վիճել ուղղակի հնարավոր չէ։ Ես վերադառնամ տղամարդկանց, Ոսկե Գնդակին, և հիմա կներկայացնեմ վիճակագրական տվյալներ, որոնք ցույց կտան, միգուցե կապացուցեն, որ Լիոնել Մեսին առնվազն արժանի էր այս Ոսկե Գնդակին, ոչ պակաս, քան Ռոբերտ Լևանդովսկի։ Մի կողմ թողնենք Ժորժինյոյին, նա գրավեց երրորդ տեղը, ես ներողություն եմ խնդրում իհարկե Իտալիայի հավաքականի և Ժորժինյոյի անհատականի, նույնիսկ Չելսիի երկրպագուներից, որոնց կարծիքով տիտղոսներով Ժորժինյոն արժանի էր Ոսկե Գնդակին, բայց սա միայն տիտղոսների մասին չէ, սա համադրություն է, ցուցադրած լավ խաղի, գրանցած վիճակագրական լավ տվյալների և նվաճած տիտղոսների։ Ժորժինյոն թերևս առանձնանում է միայն տիտղոսներով, անգամ Իտալիայի հավաքականում նա չի կարելի ասել, որ լավագույնն էր Եվրոյի ընթացքում, ի վերջո Դոնարուման ստացավ Եվրոպայի հրաշալի լավագույն ֆուտբոլիստի մրցանակը, առանձնացան երկու պաշտպաները Կիելինին և Բոնուչին, և շատ երկար կարելի է վիճել Իտալիայի հավաքականի ներսում ով էր ավելի լավ, հետևաբար Ժորժինյոյի տարբերակը երևի քննարկել պետք չէ։ Ես գլխավոր երեք գլխավոր հարցակվողների վիճակագրության մասին խոսեմ տարվա, Մեսի, Լևանդովսկի և Կարիմ Բենզեմա։ Ի վերջո, հիշում եք, ես այդ մասին խոսեցի, որ Բենզեման փայլուն տարի անցկացնում և քննարկում են տարբերակը, որ կարող են ստանալ Ոսկե Գնդակը։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ վիճակագրական տվյալներ և նվաճած տիտղոսների վիճակագրություն, որոնք շատ բան կարծում ցույց կտան և կապացուցեն։ Սկսենք անցկացրած հանդիպումներից, այստեղ 49 խաղ Մեսին, 45 Լևանդովսկին և 50 հանդիպում անցկացրել է Կարիմ Բենզեման։ Նկատեք, որոշ թվեր կապույտով են նշված, դրանք առավելագույն ցուցանիշն են այս երեքի համեմատության մեջ, այսինքն ստացվում է, որ Լիոնել Մեսին գրեթե բոլոր ցուցանիշներով առջևում է։ Խփած գնդակներ 40 Մեսին, 54 Լևանդովսկին և 35 գնդակ խփել է Կարիմ Բենզեման։ Ես հիշեցնում եմ, խոսքը գրում է 2021 թվականի ցուցանիշների մասին, ոչ թե մրցաշրջանի, այլ օրացուցային տարվա, և սա միակ վիճակագրական տվյալն է, որտեղ Լևանդովսկին Մեսիին շրջանցում է։ Մյուս թվերի մասին գոլային փոխանցումներ 16 Մեսին, 8 Լևանդովսկին, 14 Բենզեման, այստեղ Բենզեման ավելի մոտ է, դիպուկ հարվածներ 103, 98 և 87, այսինքն Մեսին նաև ավելի շատ է դիպուկ հարվածում դարպասին։ Չօգտագործած իրական գոլային պայեր 12-35-24, այսինքն Մեսին ավելի քիչ է վրիպում նպաստավոր դիրքերից։ Գնացինք առաջ, ճշգրիտ փոխանցումներ, հսկայական առավելություն այստեղ Լիոնել Մեսին ունի, 2525 ճշգրիտ փոխանցում է կատարել, 715 ընդամենը Լևանդովսկին և 1589 փոխանցում կատարել է Բենզեման։ Այստեղ խաղավոճերի տարբերություն իհարկե կա, դրա մասին պարտավոր ենք խոսել, ինչու է Մեսին այդքան շատ փոխանցում կատարում, որովհետև նա Բարսելոնայում գրողների հիմնական կառուցողն էր, Փարիս Սեն-Ժերմենում դեռ փորձում է հարմարվել այդ դերին, բայց ամենայն հավանականությամբ էլի գրողները նրա միջոցով են կառուցվելու։ Կարիմ Բենզեման ցուցանիշով մոտ է, համեմատաբար 1589, որովհետև Բենզեման էլ Մադրիդի Ռեալում բավականի շատ տեղաշարժվում է և մասնակցում է գրողների կառուցմանը։ Լևանդովսկին այդ ունակությունը ունի, գիտենք, բայց թվերը ցույց են տալիս, որ այդքան շատ չէ մասնակցում գրողների կառուցմանը, դրա համար փոխանցումները նրա կատարմամբ այդքան շատ չեն։ Դրիբլինգներ 224 Լիոնել Մեսին, 48 Լևանդովսկին և 60 Բենզեման, այստեղ պարզապես հսկայական տարբերություն է, եւս մեկ ցուցանիշ, որը խոսում է այն մասին, որ Մեսին ավելի շատ է խաղում խորքից, ավելի շատ է գրոններ կառուցում, դրա համար ավելի շատ է դրիբլինգի գնում։ Ստեղծած պահեր, այստեղ 110-55-75 Մեսին ավելի շատ պահեր է ստեղծում, ստեղծած իրական կամ գոլային պահերի մասին 26-16-14, այստեղ էլ կա Մեսիի առավելությունը։ Հիմա ուշադրություն, երկու վիճակագրություն, որոնք ընդհանրապես կարելի ասել այդ տեսակը բնորոշ չէ Մեսին, բայց նա այստեղ էլ ունի առավելություն։
31 անգամ նա գնդակ է խլել, Լևանդովսկին դա արել է 12 անգամ, Բենզեման արել է 23 անգամ, այսինքն Մեսին նաև գնդակը խլելու ցուցանիշով գերազանցում է իր այս երկու մրցակիցները։ Դիրքի վերականգնում, սա ինչի մասին է խոսքը, երբ թիմը տիրում է գնդակին, կորցնում է գնդակը եւ անմիջապես այդ ֆուտբոլիստի շնորհիվ կարողանում է դիրքային գրոհը վերադարձնել։ 107 այսպիսի դրվագ է գրանցվել Մեսի մասնակցությամբ, 98 Լևանդովսկու եւ 101 Կարիմ Բենզեմայի, այսինքն Մեսին նաեւ առավելություն ունի գնդակը վերադարձնելու հարցում։ Միավորներ խփած գոլերի շնորհիվ, այսինքն քանի միավոր են այս ֆուտբոլիստերի թիմերը վաստակել նրանց խփած գոլերի շնորհիվ, 22 Մեսին, 20 Լևանդովսկին եւ 19 Բենզեման։ Միավորներ գոլերի եւ գոլային փոխանցումների շնորհիվ 39-25-30, այստեղ էլ Մեսին ունի առավելություն, հաղթական գոլեր, այսինքն տեսեք, այստեղ էլ կա առավելությունը, 9 հաղթական գոլ է խփել Մեսին, 8 Լևանդովսկին եւ 6 Կարիմ Բենզեման։ Դա պակաս ցուցանիշ չէ, որովհետեւ օրինակ ամերիկյան սպորտում տարբեր մարզաձևերում ավելի բարձր արժեք ունեն, ավելի շատ են գնահատվում հաղթական գոլերը, եվրոպական ֆուտբոլում միգուցե այդքան ընդգծված չէ հաղթական գոլի առավելությունը, բայց այդ ցուցանիշը եւս Մեսի օգտին է խոսում։ Հաղթական գոլեր եւ գոլային փոխանցումներ համադրությամբ, եթե միացնում ենք 15-10-10 Մեսին, 5 միավոր այստեղ ավելի ունի, 27 անգամ տարվա ընթացքում Լիոնել Մեսին ճանաչվել է հանդիպման լավագույն խաղացող, Լևանդովսկին 13 անգամ, Կարիմ Բենզեման 11 անգամ, եւս մեկ ցուցանիշ, չնայած ոչ բոլոր առաջնություններում, միգուցե ոչ բոլոր մրցաշարերում են շնորում մրցանակ հանդիպման լավագույն խաղացողի համար, բայց հիմա դա շատ տեղեր ընդունված է եւ դա նույնպես վիճակագրությունում հաշվում են։ Սա եթե խոսում ենք վիճակագրության մասին, իհարկե կարևոր են տիտղոսները, կարևոր են տիտղոսները, կարևոր են անհատական մրցանակները, եկեք նաեւ դրա մասին խոսենք թիմային տիտղոսներով։ Լիոնել Մեսին Իսպանիայի գավաթակիր դարձավ, Բարսելոնայի հետ իր վերջին տիտղոսը նվաճեց եւ Ամերիկայի գավաթի խաղարկությունում հաղթեց Արգենտինայի հավաքականի հետ։ Դա ամենածանրակշիռ տիտղոսն է նրա կարիերայում հավաքականի կազմում։ Ռոբերտ Լևանդովսկին դարձավ Գերմանիայի չեմպիոն եւ աշխարհի ակումբային առաջնության հաղթող, Կարիմ Բենզեման հաղթեց ազգերի լիգայի խաղարկությունում Ֆրանսիայի հավաքականի հետ, այստեղ Բենզեման ընդամենը 1 տիտղոս է նվաճել եւ իր մրցակիցներին զիջում։ Անցնենք անհատական մրցանակներին, Լիոնել Մեսին Լա Լիգայի լավագույն ռմբարկու, Ամերիկայի գավաթի խաղարկության լավագույն ռմբարկու, Ամերիկայի գավաթի խաղարկության լավագույն ասիստենտ եւ նույն մրցաշարի լավագույն խաղացող, այսինքն 4 անհատական մրցանակ նա տարվա ընթացքում ստացել է։ Լևանդովսկին Բունդեսլիգայի լավագույն ռմբարկու, եվրոպական ոսկե խաղակոշիկ մրցանակը, որպես էլի լավագույն ռմբարկու եւ աշխարհի ակումբային առաջնության լավագույն խաղացող, Կարիմ Բենզեմայի այս հատվածը դատարկ։ Եվ ռեկորդն է, տարվա ընթացքում Լիոնել Մեսին 2 ցուցանիշ սահմանեց, նա Կոնմեբոլի ազգային հավաքականների լավագույն ռմբարկու դարձավ, այսինքն այդ գոտում ազգային հավաքականների կազմում նա ամենաշատ գոլն է խփել եւ ամենաշատ գոլեր 1 ակումբի կազմում, Բարսելոնայում նա հասցրեց նաեւ այդ ռեկորդը սահմանել։ Ռոբերտ Լևանդովսկին Բունդեսլիգայի 1 մրցաշրջանում ամենաշատ գոլերի ռեկորդը սահմանեց, Կարիմ Բենզեմայի մոտ կրկին դատարկ է։ Այս թվերը, ռեկորդները, տիտղոսները, մրցանակները համադրելով, Բենզեման դուրս է մնում պայքարից Լևանդովսկու եւ Մեսիի հետ, նրանց հետ պայքարից դուրս է մնում։ Հիմա Մեսի եւ Լևանդովսկու մասին, այդքան վիճակագրություն, այդքան տիտղոսների թվարկում եղավ եւ միայն մեկում, նկատեք, Ռոբերտ Լևանդովսկին գերազանցում է Մեսի խփած գնդակների քանակն, բայց եթե միայն խփած գոլերով շնորհեին ոսկե գնդակ, դա շատ պարզ ընտրություն կլիներ, կհաշվեին եւ ով ավելի շատ է խփել նրան էլ կհանձնեին։ Ինչու այս ամենը ցույց տվեցի, որ հասկանալի լինի, որ այդքան էլ անարդար չէր, որքան կարծում եք Մեսի ոսկե գնդակ ստանալը։ Եթե ստանար մրցանակը Ռոբերտ Լևանդովսկին, ոչ ոք չէր զարմանա, համաձայն եմ, ոչ ոք, միգուցե բացի Մեսիից չէր տխրի, բայց շնորհեցին Մեսին եւ դրանում ես վստահ եմ, նույնպես չկա անարդարություն։ Վերադառնալով սկզբում հնչեցրած մտքից,
Եթե 2020 թվականի մասին խոսենք կամ 20-ի ու 21-ի համադրության, ապա այո, Լևանդովսկին անվիճելի առաջատար կներ, բայց 2021-ին Մեսին շատ բաներով նրան գերազանցեց. Այստեղ նաև պակաս կարևոր չէ նշել, որ Լիոնել Մեսին իր հիմնական նվաճումները գրանցեց տարվա առաջին կեսում. Երկրորդ կեսը նրա համար ցնցումների տարի էր, մինչև եղավ տեղափոխությունը Փարիս Սեն-Ժերմեն, հիմա այնտեղ փորձում է հարմարվել Լիգա 1-ում ընդամենը, մեկ գնդակ է խփել Չեմպիոնների լիգայում, ճիշտ է 3 գնդակ, բայց սա այն խաղը չէ, որը Լիոնել Մեսին առանձնացնում է։ Հետևաբար Բարսելոնայի կազմում գրանցած եւ Արգենտինայի հավաքականի կազմում այդ ընթացքում գրանցած արդյունքները եղան վճռորոշ։ Ըստ էության տարվա գրեթե սկզբում ոսկե գնդակի ճակատագիրը վճռվեց։ Իսկ հավանում եք, չեք հավանում, համաձայն եք, համաձայն չեք, դա իհարկե ձեր կարծիքն է, կարող եք ունենալ սուբյեկտիվիզմ այստեղ։ Միշտ կա, որովհետև հիշեք, եթե կա քվեարկություն, ապա կան վեճեր, որովհետև ինչ որ մեկը մեկին է ավելի հավանում, ինչ որ մեկը ուշադրություն չի դարձնում ոչ մի վիճակագրության եւ շնորում է, տալիս է իր ձայնը իր սիրած ֆուտբոլիստին։ Եվ եթե 7 անգամ այդպիսի հաշվարկում հաղթում է Լիոնել Մեսին, ապա դրանում նաև պետք է գտնել օրինաչափություն։ Այսքանը ոսկե գնդակի մասին, այսքանը այս հաղորդման ընթացքում ես շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար, հետևեք առաջինի եթերին եւ խաղից դուրս Քալանթարի հաղորդաշարը հաջորդ ուրբաթ կլինի եթերում շատ հետաքրքիր վայրից, կհանդիպենք։